2024 թվականի հուլիսի 1-ից մինչև 2011 թվականի հուլիսի 28-ը տրված Վրաստանի քաղաքացիների ոչ էլեկտրոնային անձը հաստատող փաստաթղթերը կչեղարկվեն։ Փոփոխություններով համապատասխան անձի նույնականացման տվյալները կավելացվեն նշված նույնականացման քարտեր ունեցողների տրված նոր ID քարտերին։ Օրինագծի նախաձեռնողները վրացական երազանքի անդամներն են, նրանց պարզաբանման նախագծի նպատակն է Վրաստանի քաղաքացիների լրացուցիչ մոտիվացիա տալ փոխարինելու նշված ոչ էլեկտրոնային նույնականացման քարտերը Վրաստանի քաղաքացի էլեկտրոնային նույնականացման քարտերով, ինչը նրանց գնահատման կօգնի պատշաճ կերպով անցկացնել հաջորդ և հաջորդ ընտրությունները։ Նշված փոփոխությունների նախապատրաստումը որոշել է ընդդիմության և մեծամասնության միջև խորհրդակցություններից հետո։ Խորհրդակցությունների առիթ են հանդիսացել պատգամավոր Freedom Media-ի պատրաստած փոփոխությունները, որոնց համաձայն ընտրողի համար պահպանվել է ընտրությունների մասնակցել այսպես կոչված լամինացված նույնականացման քարտով։